Եվ ես էլ եմ լսել այդ ձայնագրությունները։ Մի աղավաղեք կլասիկան, երբեք մեր կանչն առանց քեզ, պտի պապի ծառը հանես, դու ծառ տնկես, ըհեն, կուլտուրական բացատրություն։ Խորհուրդ կտամ, հեռու մնան, եթե չեն ուզում իրանց պատզեզդի դեմը ծնոտի հետ պրոբլեմ ունենան։ Ես ուզում եմ այսօր բացումը անել Երևանի նախընտրական քարոզարշավի։ Ծափարիչներ մեր դաշինքին։ Ես ուզում եմ ինձ օգնեք դալիճից երկու հոգի իմ կուսակցական ընկերներից։ Խնդրում եմ երկու հոգի եկեք։ Ահա դու փոխնախագահն ես կուսակցության, դու էլ մեր տեղակալն ես, արի ախպերս։ Ոնց է ձեր անունը, փոխնախագահ ջան։ Համբիկը եւ Տիգրանը, իմ վաղեմի ընկերները, մեր պրոֆեսիոնալ դաշինքով մենք գնում ենք առաջ, խնդրում եմ ստեկ այնեք տղեկ ջան։ Մի հատ էս պահեք, ատե դեմը, դու էս այդ, դաժես վնի պտի բացումը անենք։ Էս ինչա, չէ, սրանով սիրուն չիլնի բացումը անենք։ Ըհն, բարձր ծափահարություններով մեր ընտրապայքարի բացումը։ Չի կարելի, չէ, ամեն ինչ վերածել քարոզարշավի։ Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք Արմ Կոմեդի Լայվը, արի ստենդափում Կենտանի հանդիսատեսի մասնակցությամբ։ Այո, այո, այս անգամ մենք կարելի ասել 3D ենք, կարող եք սենց մոտ, ոնց որ իսկական լինենք, մոտենաք սենց շոշապեք, նույնիսկ կարող եք կարող եք գալ բդել Նարեկին ընդհանրապես, վերջապես, ապա տենց կետ իմ պայմանագրում չի եղել, չկա, ու եթե չլինի համապատասխան վարչավճար, չի էլ լինի։ Եթե ուզում եք իրականում բդել Նարեկին, միացեք մեր Patreon-ին, դա մտնում է բանի մեջ, կամ եթե չեք միանում, ապա գոնե գրկեք մեզ, երբ քայլում ենք փողոցում ու մեր հայացքները հանդիպում են։ Պարտադիր չէ իսկականից բդել, մանավանդ որ մեկը չտեսան ոչ։ Well, ոնց որ համը կցում են վերաները, ասես որ տենում են, ավելի տենց ասարտի են։ Այսօր ես շատ ոգևորված եմ, որովհետև մենք ստացել ենք քարոշ չական հոլովակներ, պաստառներ, քաղաքապետի տեխնացու։ Քարոշ չական հոլովակներ։ Ես արդեն գործի տեղը սեքշուալ հարասմենթ է։ Վերջում նա ինչքան պատրոն է միանալու։ Ուղղակին Kevin Spacey-ն հենց սենց ազատվեց աշխատանքից։ Okay, okay, всё. Շատ երկար բացում էր։ Ինչևէ, շատ ոգևորված է, որովհետև մենք միասին նայելու ենք հոլովակները, պաստառները, դուք պատրաստ եք այդ ամեն ինչին։ Այո։ Yeah! Ինձ դուրս գալիս իրանց տրամադրվածությունը։ Եվ այսպես քաղաքապետի ընտրություններ, տեխնացուներ, Երևան, մեր օրեր։ Տեխնացուները փորձում են զարմացնել մեզ կրեատիվով եւ մոտիվացիայով։ Այո, սկսենք Մայր Հայաստանից։ Նու անձամբ Մայր Հայաստանը դաշինքում չի, Մայր Հայաստան ուղղակի չհամաձայնվեց երկրորդ համարը լներ Անդրանիկ Թևանյանից հետո։ Մայր Հայաստան դաշինք։ Հավաքեք խորը շունչ կրծքի մեջ եւ գնացինք։ Եկել է քո ժամը, քո պայքարի ժամը, որ ասես քո ոչ նայես սրտերին, վերկաց կանգնիր, ձեռքդ պահիր, ու ասա այո մեր պայքարին։ Չէ, չէ, Ֆրեդի Մերկուրին եւ ու եթե գրել այս երգը պտտվում են իրենց գերեզմաններում։ Օ, պապի Բրայան, մեր ողջ առողջ անցած տարի ստեղ էր։ Է, Նարեկ, ոչ այս կատարումից հետո։ Քո պահը, քո պայքարի պահը, որ անենք սիկոն այս չարիքին, վերկաց կանգնիր, փաշին մերժիր։ Տակ, ուշադրություն, Անդրանիկ տեխնացուներ բոլոր ներկա եւ ապագա, մի աղավաղեք կլասիկան, երբեք… Իսկ եթե… Չկա եթե, չկա այտենց եթե, որ մեկը նախընտրական բանում կլասիկա վերջնում ու լավ աստացում, դա ֆակինգ ակսիոմա է, եթե չեք հավատում, ըհը… Թոմասի սորով, քո արաքս մորով, մեծանաս դարով Երևան։
Freddie Mercury-ն երկրորդ անգամ գերեզմանում պատտվեց։ Բայց ես երկը Freddie-ին չգրել, արեք։ Դե դու ճոգում ես ինչ տիպի վատ են երկում, որ սոլիդարությունից դրթված Freddie Mercury-ն էլ մի երկու կրուկ պատտվեց գերեզմանում։ Բայց վերադառնանք Անդրանիկ Մերկուրիչին։ Ա, չէ, մի վարկյան, ստեղ դեռ շատ մատխաշ պատանի Ավինյանը կա։ Կարող ես մարդ ես հանդիսատեսը ուզում ա մի հատ տեսնել պատանի Ավինյանին, հա։ Հենա վերջո նստած երկու հոգին ուզում են ակտիվիստները։ Անկատարտ են չես ունենք դեռ շատ մեր կանչն առանց քեզ իզուր կգործի so cute Այլի տեքստն եմ։ I got carried away by Araika, Araika։ Նայ, Araika դա բոնուս էր։ Araika ոչ մեկից երբեք չփահանջված բոնուս էր ուղղակի։ Okay, բայց վերադառնանք We Will Rock You-ի բռնաբարման գործով թիվ 1 մեգադրյալ Անդրանիկին։ Մի ոպե, մի վարկյան, ես ընդեղ ֆոնում ոնց որ Գիտարի ձեն եմ լսում։ Սոլոն էլ նվագելու Թեփանյանն է ասա։ Մենակ թե չէ Հելնի ու Ձևանի, որ ինքը գիտարա նվագում, ես հետի չեմ կարա։ Ուղղակի Ժորժ ջան, ինքը իրականում այնքան լավ է նվագում, որ օպերատոր ասեց, արի ես մի կադրով չնկարեմ, որ ակնհայտ երևա դու ինչ աստվածային լավ ես նվագում ու Ջիմի Հենդրիքսին լացացնում, որ ապագա գիտարահարները հանկարծ մոտիվացիան չկորցնեն, էլի։ Այդ տենց բոլորի մասին մտածում է Թևանյանը։ Բայց ինձ թվում է կարելի ասես մի հատ ուղերձ, կարելի մենք բոլորս փոքրիկ երաշտական ուղերձ ցրենք մարդկանց, նայեք, երկու հատ բդերին ու մի հատ ծապ։ Լսում եք տեխնացուներ։ Մի երկեք այդ երկը ոչ ոք, երբեք մի երկեք այդ երկը ոչ մի բարագայում միատել, մի երկեք այդ երկը։ Ահա, всё, ես մեկից բրցանք։ Следующий. Պարոն Ավինյան, ես ուզում եմ ձեզ այն շնորհակալություն հայտնել, ես ոչ մի պահանջ չունեմ, որպես Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացի։ Շնորհակալ եմ, որ վերջին 5 տարում ես գիտեմ իմ իրավունքը որն է։ Պարտականությունները զվաղուց եմ իմացել, իրավունքներս վերջին 5 տարին։ Հավատում եմ ձեզ շատ, որովհետև դուք երբ որ COVID-19-ի ժամանակ ռեկավարում եք ամբողջ process-ը, ձեր շնորհիվ մենք հաղթահարեցինք շատ արագ այդ ամբողջ process-ը։ Այդպես որ շնորհակալ եմ եւ վստահ եմ ներողություն խոսում եմ։ Մի ընդհատեք, հա, մի ընդհատեք։ Այո, թողեք, որ բոլորովին պատահական անցորդը, որը համատեղությամբ հպարտ քաղաքացի էր, անգիրարած Ավինյանի սիվին վերապատմի, որը լրիվ պատահական հիշում էր ամեն ինչ։ Ջրիպես։ Վստահ եմ, որ դուք անեք ամեն ինչ, փոխեցիք տրանսպորտը, փոխեցիք եւ ասեմ, որ որպես Երևանի բնակիչ, այսպես ասեմ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ես ինձ վերջապես մարդ եմ ասում։ Քաղաքացին վերջապես իրան մարդ զգաց, ժորդ։ Ու թող դրանքին են Լևոնը, Ռոբերտը, Սերժը, Պոսկարը, Մորանայ, որոնց ընթացքում մարդ իրան չեր զգում, քաղաքացին իրան չեր զգում մարդ։ Ավինյան, creating people։ Փոխաստված մարդ ենք խոսում։ Այո, այո, իհարկե, չէ՞ որ Աստված 6 օր էր ստեղծում երկիրը։ Շատ քչեր գիտեն, որ այնտեղ ընթացքում մի 3 ժամ սյոտակի հոգնել էր, գնաց աչքը կպցրեց, այդ ընթացքում Ավինյանը դուրս եկավ ու դրեց բորդյուրները, ու դրանք շատ անիմաստ ներկեց, այդ ներկը այնքան շուտ փոկվեց, որ նույնիսկ Կայինը ու Աբելը չհասցրին այդ ներկը տեսնեն։ Ու համատած Աստծու հետ կես գնով Բոլորովին վերջերս զայնագրություն հրապարակվեց, որտեղ մարզերում այսպես հարցուներ էին անում, ներկայանում որպես ԿՊ-ի ներկայացուցիչ եւ պարզվում է, որ համանքի ղեկավարները ասում են, որ այո, մեզ ցույցում է տրվել զայներ բերել Տիգրան Ավինյանի համար։ Կուսակցական գործունեությունը, այդտեղ տենց առանձնապես մեկնաբանելու բան չեմ տեսնում, որովհետեւ ես էլ եմ լսել այդ զայնագրությունները եւ այնտեղ ընդհանրապես կուսակցականները խոսում էին կուսակցական գործունեության մասին, քարոշչություն իրականացնելու մասին։ Եվ ես այդտեղ անկեղծ եմ ասում, այդտեղ ես նաև
առաջարկում եմ լսել այդ ձայնագրությունները բոլորին, բացի այդ իմ ասածից որևէ այլ բան չեք տեսնի։ Ո՞նց էր Ավինյանենս կարկախոսը։ Ասեք, կանենք։ Ահա։ Ուրեմն ինքը ասեց, մենք առաջարկում ենք անել։ Եկեք լսենք այդ ձայնագրությունը։ Կարող է իսկականից այնտեղ վարչական ռեսուրսի հետ չեն անում այն ինչ որ այն մարդը արեց We Will Rock You-ի հետ։ Կարող է ճիշտ է Ավինյանը։ Ասեմ, քաղաք է մի քանի տեղեր կա որտեղ բան կա քննարկելու, կար այդ թիվը դառնա մի ինչև 100։ Լավը, ինչև 100 կա։ Չեմ հարցում։ Ի՞նչ դժվար է, տենց մեծ թիվ ես ասում, է ախր։ Ես մեծ թիվ եմ ասում, որովհետև այդ մեծ թիվին էլ պատրաստական եմ ասել։ Իսկ դու իրանց բացատրում ես, որ իրանք ճիշտ կլինի ընտրեն պարոն Ավինյանին, որովհետև եթե չընտրեն, մի քիչ լավ չի լինի, օրինակ։ Ոչ թե ես բացատրում եմ, որ լավ չի լինի, ես այն մասի մասին եմ խոսում, որոնք կոնկրետ պատկերացնում եմ, որ չընտրեն իրանք համար ինչքան վատալին է։ Ես սպառնում եմ, ինչպես կասեր դասականը։ Երորդ, Աղայանի բարարան, չարաշահում ընտրողներին ասել, որ եթե մեզ չընտրես, վատ կլինի արա քո համար։ Հենց տենց էլ գրել է Աղայանը, ըհը։ Շատ հերուն նայող մարդ էր Աղայանը, բայց լավ, հիմա մարդա, կարող է ուղղակի լեզվի սայթակում էր, լսենք։ Բացատրվելա, ասելա, որ տղեկ պետք է ընտրեք, եթե չընտրեք, չգիտեմ, լուրջ խնդիր կունենաք։ Հա, իհարկե, իհարկե, Երևան քաղաքի կառավարումը չի լինի քաղաքացիական պայմանագրի կուսակցության ձեռքում, կլինի չգիտեմ ում ձեռքում, որտեղ Երևանը օր-օրի էլ ավելի կվատանա, դրանով էլ մեր քաղաքական թիմի, մեր երկրի վիճակը դադին կտանեն մարդիկ մեզ խայտառակ։ Տակ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողով Civil Society տանը մարդկային Դանիել Յոնեսյանը վիզա դրել է ձայնագրությունը արելա, որ ոչ մի բան։ Իսկ եթե փորձենք երկով, ով է պատրաստ փորձել երկով։ Սավարչական ռեսուրսի չարաշահում է։ Սավարչական ռեսուրսի չարաշահում է։ Մենք չի ստացում այդ անդերը, չի ստացում դասականը մտնել, ինչ որ Թևանյանը տենա ուշադիր նայե ու հասկանա։ Թևանյանը հիմա շուրա գալիս գերեզմանում, ինչ իր չէ, ինքը դե չէ, ուրիշի։ Ստացի ինչ է էլի շատ դրամաբանական չի, բայց հե իսկ եթե երկու կարկախոսը իրար միացնենք, ասեք կանենք, էլ չի ստացվում։ Միանգամից տես։ Լավ, ինչև է, նաև պաստառ ունեն Ավինյանենք, եկեք ըմբոշնենք այդ պաստառը։ Ըմբոշխնենք։ Ըմբոշվում է։ Աղայանը սիրում էր ըմբոշխնել։ Հիմա ես ուզում եմ այդ միթինգը պատկերացնեմ, էլի, որովհետև այս դիզայները ինձ թվում է ամեն դեպքում տենց ընդդիմադիր ճամբարից, հա, ռոբա սերժական դիզայներ, հա, որը ասես գծի կարել ու դրելա ճիշտ թվանշանը իրանց բոլոր կատարածին, ունի 4 անկյուն կար, որից կարելի էր ընտրել, չէ, դրելա հենց այնտեղ, որտեղ ուսուցչուին միշտ ինձ էր դնում այդ թվանշանը։ Դե Ավինյանը մտածում է ինքը ջինա կատարում ամեն ցանկություն։ Դե, չգիտեմ, հա, կարողա, որովհետև դա այն դիզայներից էր, որ էլի պատրաստել էին, բայց վերջի վարկյանին քփն չընդունեց, խնդրեմ։ Որովհետև քփյում մենակ մի հոգի կա, ով ունի անսահման մոգական ուժեր, ու նրա անունը սկսվում է նեյով, իսկ վերջանում Իկոլով։ Իդեպ, ես խոսակցությունը ջինի բանի, որ գնաց, ես հասկացա, ինչ նկատի ուներ ժողովրդավարական համախմբում կուսակցության նախագահը այս հարցազրույցում, որ էլի թեկնածույա։ Շատ հեշտ կլինի պայմանական ասված, հա, ես էլ ինքս վերկենամ, ասեմ, գիտեք, ֆորմատը սա է, պետք է խոսանք տրոլեյբուսից, մնացածից, ես էլ վերկենամ, օրինակ, առաջարկ անեմ, ասեմ, գիտեք ինչ, ես էլ առաջարկում եմ թրչող գորգեր տրանսպորտի փոխարեն։ Նայեք, հիմա կթվա թե սարկազմով ասում, բայց հենց մի հատ հետ բերեք Ավինյանի պաստառը։ Ավինյանենք աշկից կարող է լրիվ լրջով ուզենան այդ միտքը գողանանի դեպ։ Իդեպ իրենց նախընտրական հոլովակը վերադարձեցին, որ բոլոր կուսակցությունը վեցրել են դրանին իրենց էջերում, փակցրել էին ու ցույց են տալ որպես իրանցը։ Դրա համար կարևոր դաս բոլոր կուսակցություններին, պետք չի լավ հոլովակ ստեղծել, պետք է նենց հոլովակ, նենց պաստար ստեղծել, որ ոչ ոք չուզի գողանալ երբեք, ինչպես եւ վարվեց հանրապետություն կուսակցությունը։ Շրինյան Բաբաջանյան դաշինքը ներվային անկյունում ծխելով ինքնասպանություն է գործում։ Այո, մի ֆիշկա ուներ Շրինյան Բաբաջանյան դաշինքը, ենել վրից փախցրին։ Իդեպ էս նկարը, մենակ ինձ է շատ սարսափելի ծանոթ թվում։ Զատո իրանց հոլովակը, որ նայում ես, լցվում ես հպարտությամբ։ Լուրջ։ Ոչ մի կիքս չես նկատի, այնքան իդեալական է նկարած։ Okay։ Մենք
գրականություն, մենք գիտություն, մենք ճարտարապետություն, մենք օրենք, մենք սպորտ ենք։ Լավներ, առաջին շարքը արդեն լցվել է հպարտությամբ։ Ես զգում եմ լպարտությունը, ասես գալիս ասել ողողում է մեր սեղանը, իսկ հասնում եմ Նարեկի ինքնահավան դեմքին։ Չէ, մի բան մեկը նկատել եմ։ Ինչ, սկսվեց, հա, պնովես։ Նայ, Հենրիխ Մխիթարյանի բոլոր նկարներից, որոնք միլիարդ են, ոնց կարելի էր Մանչեսթերի ֆորմայով նկար ընտրել, ոչ թե Հայաստանի Հանրապետության ավակականի։ Okay, փրփուրներից է սկախվում, իսկ ուրիշ Երևանի հետ կապված ծրագրեր, նախագծեր կան։ Գիտես ինչ, մի մսերմացրու։ Կան մեգա նախագծեր, մեգա նախագծեր։ Մեգա նախագծերը թվով 8-ն են։ Այո, մենք չպետք է վախենանք մեգա նախագծերից խոսել։ Մենակ թե չասի ճոպանուղի, մենակ թե չասի ճոպանուղի, մենակ թե չասի ճոպանուղի։ Ինչու ճոպանուղի, որովհետև ճոպանուղու համակարգի կառուցումը շատ ավելի արագ է։ Ակնհայտ է բոլորիս համար, որ երիտասարդության պալատը նաև Երևանի երևի գլխավոր սիմվոլն է։ Ժամանակակից ֆունկցիոնալ լուծումներով ինքը շատ կարևոր արժեք է ունենալու քաղաքում։ Okay, ինձ թվում է միջև այդ խորհրդարանական ընտրությունները, հենց որ ճոպանուղից ու կուկուռուզնիկից են խոսում, դրա համար առաջանում է տրամբանական հարց։ Ավինյանը ուրիշ պոստեր չունի։ Մի հատ կա։ Նայեք, պոստերը վատը չի, պոստերը հեջ վատը չի, ուղղակի այս դեմինը նախարար է, ինչ տիպի վատ պտի աշխատես նախարարի պոզիշնում, որ քեզ իջացնեն սարքեն ավականի։ Կապիտան Ամերիկան։ Կապիտան Ամերիկան ոչ ոք չի ասում, ինքը փամբ են իրան կարծեմ դա ներսի շուրջը։ Դու չես տեսել սրայի սխոտնիկը։ Այսքանն էին թեկնածուներ իրանց պաստառներով, իրանց հոլովակներով։ Ոչ, ոչ, մենք դեռ չենք տեսել Դավիթ Խաժակյանին։ Չենք տեսել, ճիշտ է, ուղղակի ոնց որ ժամանակը սպառվում է, Սերգեյ։ Գիտե, արի ոնց որ կոտրենք կարծրատի, բերե, այս անգամ ես կաշարել եմ պրոյեկտորին, նենց որ միջև որ չգնենք նաև Խաժակյանին։ Պատրաստ եք։ Իսկ վերջում նստած Խաժակյանը պատրաստ է այնտեղ։ Ահա, գլխով անում ահա, գնացինք։ 093 18 72 92։ Այս հեռախոսահամարը ստացել եմ հորիցս դպրոցական տարիների ընթացքում եւ ավականու անդամ ընտրվելուց հետո շարունակել պատասխանել հազարավոր քաղաքացիների իմ միակ հեռախոսահամարով։ Okay, ինչի՞ է հեռախոսով նկարած այս վիդեոն։ Որտեւ ինքը վիդեոն private address-ը, որ մարդիկ չկարողանան կիսվել, քաշել ու ուրիշին Ոնց որ ամեն ինչ անում է, որ հանգարս չհայտնվի մեր մոտ, հա, սենց վիզա դրել, ոչ մի տեղ չերևա։ Դա տենց բան, այո։ Նայեք, Խաժակյանի մասով, մի հատ էլ տենց հետաքրքիր բան գնաց, ասում են, բանից պարզվում է, ինքը 28 տարեկան է, ու բանից պարզվում է, որ քաղաքապետ դառնալու համար պետք է լինես 30 տարեկան։ Բայց բանից պարզվում է, որ ԿՀ-ն իրան մեկը գրանցել է, Okay, քանի որ հոլովակում մեկը կար իր հեռախոսի համար է, գուցե զանգենք հենց նրան եւ հարցնենք այս եւ այլ հարցեր։ Ինչ է կարծում։ Բայց անվտանգության համար կարող ենք հյուրերից մեկի հեռախոսը վերցնենք։ Ինչ որ բան, իր մոտ գրա տա, չվերցնել։ Так, всё. Loudspeaker. Ե loudspeaker նա։ Ողջույն Արիկ ջան։ Ինչպես իմացաք, որ ձեզ հիմա զանգում են Arm Comedy հաղորդաշարից, դուք ուղիղ եթերում եք միացրած սպիկերֆոնը եւ ձեզ լսում է մի 60 հոգի։ Ես ողջունում եմ բոլոր 60 հոգուն, ես կոչ եմ անում սեպտեմբերի 17-ին քվեարկել։ Բայ բայ բանի մոտ։ Պարոն Խաժակյան, հիմա խնդրում ենք 15 վայրկյան ձեր ամբողջ ծրագիրը ներկայացրեք, բոլորս լսենք վերջապես։ Ուրեմն սիրելի այդակ վերածնելու ենք համատիրությունները, Դարտաշենի կամարջի գերդերնվածության քննենք լուծելու, Կինոյ Արենիկի խաչմերուկի, Միասնիկյան պողոտայի գերդերնվածության քննենք, Փոքր կենտրոնում կառուցելու ենք առնվազն 5 ավտոկայանատեղի, քաղաքի դիմագծի աշխատացումն ենք վերածնելու, Օդի ավտոմատության մակարդակ։ Okay, okay, ես 15 վարկյանը վերաբերում եմ։ Ես քրիսական հարց ունեմ, պարոն Խաժակյան, ես քրիսական հարց ունեմ։ Молодец, молодец։ Էլ շատ Չարլեզները ասում են, որ դուք Չէ, իրան արդեն զանգել ենք, չվերցրեց։ Բանը, Չարլեզները ասում են, դուք 30 տարեկան չկաք, հետևաբար քաղաքապետ լինել չեք կարող։ Չարլեզները ասում են,
լեզուները պետք է կարդան Հայաստանի Հանրապետության մայր օրենք Սահմանադրություն 48-րդ հոդվածի 3-րդ կետը, որտեղ հայերը մեսրոպատար սևը սպիտակի վրա գրված է, որ յուրաքանչյուր ան 18 տարի լրացած իրավունք ունի ընտրվելու տեղական ինքնակառավարման մարմիններում, իսկ այն դրույթը, որը դուք մեջ բերեցիք այդ 30 տարեկանի հետ կապված, ցավոք սրտի արդեն հնացած է եւ իմ մրցակից նախկիններից է մնացել։ Մենք շատ շնորհակալ ենք, որ պատասխանեցիք, հետո չասեք ձեզ Արմ Կոմեդի չեն կանչում, մերսի մերսի։ Այս ափերը ձեզ։ Հա։ Okay, տեսան ինչ լավ ազանգեցիր, դու ասում ես։ Լագրիկ, բան։ Իսկ Արմ Կոմեդին այսօր այսքանն էր։ Չէ, մնացեք, այսքանը չէր։ Իսկ դուք մնացեք մեզ հետ։ Այո։ Հիշում եք Jetman Electronics-ը։ Ես մի անգամ կրայեցի, որ հիշում եք, դա այն սուպեր հերոսն էր, որ ձեր տուն էր առաքում մանր, փոքր, միջին, կենցաղային, համակարգչային տեխնիկա, անում էր դա շատ արագ որակով և մաչելի գներով։ Հիմա Jetman-ը հանդիսանում է մանր, նու մանր որն է, միջին չափսերի կենցաղային տեխնիկայի Kitford ապրանքանիշի պաշտոնական ներկայացուցիչ Հայաստանում։ Այո, ինչպես նաև հանրահայտ իտալական Thomson բրենդի պաշտոնական ներկայացուցիչն է, այսինքն տեսականին off online կարող եք ծանոթանալ, բայց ես խորհուրդ կտամ online չծանոթանալ, կարող եք ծանոթանալ, բայց իմ փորձերը նախկինում որ եղել են online ծանոթանալու հետո offline, մի քիչ իրար չէ բրնել, դրա համար online-ը նայեք, բայց համենայն դեպս կա Sebastia 153.1 հասցեում գտնվող խանութը եւ շուտով նաեւ մասնաճյուղ Երևան տոնավաճառում։ Իսկ դե մտելով live.jetman.am կայքը կարող եք ընտրել ձեր նախընտրած ապրանքը եւ առաջարկել ձեր ուզած գինը։ Մտնում եք կայք, նայում եք օրվա ապրանքները, գտնում եք մինիմալ գինը, առաջարկում եք մի փոքր բարձր եւ օրվա վերջում կարող է, եթե ուրիշ ոչոք ավելի շատ չի առաջ, կարող է հենց ձեր ուզած գնով ձեր ուզած ապրանքը առնեք։ Այս ամեն ինչը հիմա հիշելով Վանդերս, մենք կխաղանք խաղ, որ արդեն ավանդական դարձավ ստեղ Jetman-ի շնորհիվ, խնդրում եմ մեր ավանդական հերոսին վերել էկրան։ Ահա, հիմա նայեք Ժորժ ջան, ամենածիծաղալու կոմենտը ով որ կանի այս նկարին, այս խոսափողը, մոտենում եք, ասում եք, մենք վերջում ընտրում ենք եւ նվեր եք ստանում այս 20000 ամպերանոց power bank-ը։ Ինչ Allen Megatron, հա, տրանսֆորմացիա, օքեյ, օքեյ։ Տարբերակներ, տարբերակներ։ Չորնի մումը, օքեյ։ Օքեյ, and մյուսը չլսեցին։ Նովի աֆոն։ Նովի աֆոն։ Լատը չի, լատը չի։ Հա, բայց նովի աֆոնը մենք ավելացրեցինք։ Բայց դա ընդհանրվում էր։ Ինչ։ Նովի պադավատ։ Ուրա պադավատ։ Կարա լինի BMW մարկնիշի վերտալոտը։ Ես էլ հետևի մեքենան կամ վերտալոտը։ Օքեյ, օքեյ։ Բարձր ջան։ Օքեյ, թեմատիկ է, մոտենում է դա։ Այո, ձերք։ Ես արդեն ի՞նչ։ Ահա։ Okay, BMW-ի համար արդեն նստել եմ։ BMW-ի համար արդեն նստել եմ։ Ահա։ Ես ասանալամ։ Եթե սա ավելի ծիծաղալու կներ, եթե իրոք նստեր ինքը, նստածներ, բայց ինքը չի նստել իրականում։ Բայց լավ չի նստեց։ Լավ է կներ, եթե նստել, բայց ինքը չի նստել։ Ինձ դուր եկավ։ Լավ, եթե տարբերակ, վերջի տարբերակը։ Okay. Ապա всё, չէ, just Okay, շատ դժվար է։ Ինքնա, չէ։ Всё, 100%-ով։ Հանձնում ենք ձեզ ձեր 20000 ամպերը։ Բարով օգտագործեք յուրաքանչյուր ամպեր։ Եվ այսպես իշխանությունը շարունակում է ամեն ինչ անել, որ երկրում ամեն ինչ դզվի, ամեն ինչ լավանա, բայց իշխանությունը Նիկոլենքեն, that's where mischief starts from. Բելգիայի ԱԳՆ-ի հետ հանդիպմանը մեր ԱԳՆ-ն բացատրեց, որոնք են երկրի առաջնագույն կարևորագույն խնդիրները։ Մինչ այժմ մենք չենք լսել Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության ճանաչման վերաբերյալ Ադրբեջանի ղեկավարության
հրապարակային խոսքերը, մինչդեռ այդպիսի խոսքեր լսել ենք փակ հանդիպումների ընթացքում։ Ի տարբերություն Հայաստանի ղեկավարի, որը անընդհատ հնչեցնում է համ փակ հանդիպումներին, համ բաց հանդիպումներին, համ նոր տարվա ուղերձի, համ նոր տարվա բացիկների մեջ, համ տրանսպորտից դուրս գալուց դա չի ընդառաջ, օրը 25 անգամ ճանաչում է, իսկ այն մեկը մի հատ հրապարակային չճանաչեց։ Հա, իսկ ես այդ ոնց է տարածքային ամբողջականությունը ճանաչելուց զատ, երբ որ մի քիչ ազատ ժամանակա գտնում, մանա գալիս գյուղերի փողոցներով, օրշնում է փողոցները տեղում։ Բարև ձեզ, շնորհավոր ձեր փողոցներ։ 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 Փողոց օրշնեքից հետո Գորիսի քաղաքապետի հետ հանդիպեցին, սեղմեցին ձեռքը եւ զրուցեցին քաղաքի խնդիրների մասին։ Բայց պարզվեց, որ Գորիսի քաղաքապետը նախկին քաղբանտարկյալ ուժեղ հականիկոլական Արուշ Արուշանյանն է, ու հետևաբար համացանցում սկսվեց սրաճ, թե ոնց կարա այդքան հականիկոլական դիմադիր մարդը տենց էքսկուրսիա անցկացնել Փաշինյանի հետ։ Ձերը սեղմել է։ Ձերը սեղմել է ցիվիլ։ Եվ հետևեց հետ Սրաչյան առաջին ցիվիլ բացատրությունը նախ։ Գորիսում տեսեք, 6 միլիարդի կապիտալ շինարարություն է այս պահին կատարվում։ 6 միլիարդից 3 միլիարդը կառավարությանն է գումարը տալիս։ Ահա, կուլտուրական բացատրություն։ Այն մարդիկ փող են տալիս, ու մի ոնց չդիմավորենք, մի հատ այնպես Տուդա-սուդա եւ այլն, ձերքը սեղմենք եւ ցույց տանք այս շինարարությունը։ Իսկ այդ կոնկրետ այդ Facebook-ում այդ ված ստատուսներ կեղտոտ բաներ գրողներին, էլի շատ ցիվիլ ոնց որ անդրադարձ եղավ։ Մենք իրանց ճանաչած նովի արմյանների չենք, որ ինչ որ կարծիքներ հայտնեն, դիսկուրսներ անեն ստատուսների մակարդակով, եւ խորհուրդ կտամ հերո մնան, եթե չեն ուզում իրանց պատժեզի դեմը ծնոտի այդ խնդրեմ ունենան։ Էլի շատ ցիվիլ է, ուղղակի մի քանի օրենսգրքի քրեական հոդված տատ մոր իրավիճակը փոփոխության ենթարկող բացատրություն էր եւ սպառնալիք կարծես թե այո, այստեղ ոնց որ դիլեմա է էլի ծնվում, որ մի կոմից վարչական միավորի ղեկավարը, որը պետք է հաշվետու լինի, բայց մյուս կոմից Փաշինյանին ինչ ասես ասում էր։ Դրա ցիվիլ բացատրությունն էլ տվեց, շատ ցիվիլ։ Հիմա ազգը որոշել է, որ Նիկոլ Փաշինյանը պետք է լինի վարչապետ, ինքն էլ վարչապետ է։ Հիմա ինձ ինչի են այդ հարցը տալիս։ Ազգը հա, մի քիչ համահանել է, ընտրել է Նիկոլին վարչապետ եւ հականիկոլական քաղաքապետ ու ասել է՝ «Դե դավայ, deal with it»։ Բայց ազգը համել որոշել է, որ երկրում պետք է այնպես օրենքներ գործեն։ Բա այս մոմենտը ոնց ալնում։ Facebook-ում ստատուս են գրում, միասնա մի քանիսն էլ կոմենտներ են գրում, չգիտեմ դիսկուրսներ են անում, որ 1-2-ի ծնոտը տեղից ոչ թե ջարդվի, այլ պոկվի, ամեն բռնության կոչերը, դե հիմա դա ձեր ռակուրսով է բռնության կոչերը, իսկ իմ տեսանկյունից, իմ ռակուրսով ես դա դիտարկում եմ նորմալ։ Okay. Նարեկ, այ քո ռակուրսով չան Պոկելը ոնց է, ինչ բռնության էլեմենտ կա, միջի բռնությունը չի ուզում։ Պատմությունը իմ ջեբը գծում, ազգը որոշել է, թող ազգն էլ հասկանա, թե որ ռակուրսով է դիտարկելու այս բազարը։ Դա պետք է պարզաջրել այդ ընթացքում Ճապոնիայի դեսպանը նորից սեր էր սփռում մարզերում։ Ճապոնիայի դեսպանը երկնավարտելուց հետո Ապարանի համայնքապետի հետ ստորագրում է Արագած, Քուչակ ու Շենավան բնակավայրերի պոլիկլինիկաների վերանորոգման հուշագիրը։ Մի օպե, ասենք հուշագիր, բան է, ցախ հասկացանք, բայց երկ չի լինելու, հա։ Ով է պատրաստ հայ-ճապոնական վոկալ աղբերության ընկերությանը հիմա այստեղ այս ուրիշ բան գնացինք։ Հայ աչքեր Բոլորս միասին Հայ աչքեր Իսկ եթե սենց Հայ աչքեր Աչքեր Օքեյ, մտքեր ենք տալիս, պետք չի Իսկ բացի քաղցր երկելուց Ճապոնիա դեսպանը նաև քաղցր խոսում է Զրակի Эл Абели, ну пасте твой Хайстан, гусь пасар нам бораки, барцрац. Если пакеров, цанкан не им анкехт, ерехтакстюне хайне, айс каре вор црак рунгер гудават полор кофе. Окей,
Ձեզ էլ մերսի, շնորհակալ ենք, պարոն Ֆուկուշիմա ջան. Իսկ մինչ Ֆուկուշիման սեր էր սփռում մարզերում, Նիկոլը էլի մարզերում էր ու գյուղացիներին սովորացնում էր ոնց է պետք ճիշտ գյուղացի լինել։ Իրոք տենց էր, գնացել էր գյուղեր և micromanagement մակարդակով գյուղացիներին գյուղացին որդու դիմանա սենց բռնում էր գյուղացիներին ու բրդում էր 21-րդ դար։ Արևային հոսանքով պետք է մղենք վերև ցերեկները, գիշերները չենք։ Մենակ մի ասեք, արա չիլնի, ադե լավ չէ չիլնի, իմ հող ընդեղա չիլնի, այդքան ջուրը, որ ասենք ենթադրենք, դոմնա ջուրը ծառտակ, չէ ենթադրենք։ Այդ ծառին պետք է դրա 10%-ը, որի կա աճի բերք տա։ Այն մնացած 90%-ը ոնց որ ասենք, հլա մի րոպե, ոնց որ արաքսով գնում կորում, հա։ Ինձ ես դու էլ լցնում ես հողը, գնում արաքս կորում, հա։ Այ նայեք, Կաթիլային որոքում իրականում լավ բան է։ Բայց երբ Նիկոլն է դա բացատրում, զգում ես, որ ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի բան է ստորագրելու, որ վերջում այդ որոքվածը մի վատ բան է լինի։ Այդ դիլեմման ես էլ ունեմ։ Այն օրը Նիկոլը ասում էր, այդ որ բաներից, բեռնատարից ավազ է թափվում, այդ ավազը պետք է մաքրել մայրուղիներից։ Ես էլ որպես հեծանիվ քշող, այն օրը դրա վրա անգել էի կոնկրետ պատճառով, ու ասում եմ, որ իդեալական ճիշտ բան է ասում, բայց հետո հիշում ես, որ ինքը ասեց, աղը պետք է դնել, որ կովիդը հանելու է, որ կարևորը գյուղացիներին հասկանալի լեզվով Նիկոլը բացատրեց ու մեկ է խնդրում եմ ուշադիր նայեք ոնց է ինքը հենց գնում գյուղի էր իր ակցենտը ռիվ փոխվում է այսօրվա մեր ոռոքում մեր նոր տարվա սեղան նոր տարի է գալիս գնում ենք վարկենք վերցնում պարտքենք անում բան առնում ենք տոլմեն բուդը էսը էնը էնը 31-32 սեղանը գցում ենք երկու կտոր ուտում ենք կշտանում ենք ով որ հյուր է գալիս վար էս մեր բդիսկեր էս մեր տոլմիսկեր ասում է չեմ ուզում գալիս ամսի 14-ին տանում ենք մեր առած 90%-ը դենենք օքե իդեալական աշխարհում Փաշինյանի միակ գործը երկրում պիտի լներ գյուղ առ գյուղ գնալ եւ բացատրել Կաթիլային ворոքումը որտեւ ավելի լավ ոչ մեկ կյանքում չի բացատրել այս մոլորակի վրա մեր գյուղացիներին Ու Փաշինյանը նաև կոտրեց գյուղացիների մոտ այդ կարծրացած այդ միֆը պապենական ծառերի մասին։ Հա, այդ պապենական ծառերը։ Մեր իմացած ինչա Պոպովջի ծառը պետք է մի 300 մետր բարձր, 300 ու չափազանց 200 մետր։ Անոնք արդյոք, բայց հիմի, այս բույի բանկա Պոպովջի ծառը դա։ Արագ վերքա տալիս, ընդ որում, այդ մեծ ծառը որ գնում է, հողա վերցնում, շվակա վերցնում։ Այդ մի մեծ ծառի տեղը 5 հատ կամ 6 հատ կամ 10 հատ փոքր ծառ են տանում։ Ավելի շատ բերք են ստանում։ Օկեյ, ինձ տվում է, պապենական շվակը, երբ անա շվակ բառը օգտագործել։ Այո, կառավարության դեսերին երբեք չի եղել, մեկ էլ դուրս է գալիս, մեկ էլ ա Աշուբոքը, օքեյ, չի կա, էլի ձեր հորասուզվենք էլի այդ պապենական ծառերի այդ միֆերի մեջ։ Բայց ինձ թվում է կարելի մաստեր կլասը ավարտել, չավարտանք մաստեր կլասը։ Թե գնանք առաջ, մի հատ էլ բան։ Просто մեր պապական ծառերը վերանում է։ Տանեմ, պապական ծառը այս տարում էլ չի ապրել։ Վերանում է, պետք է պապի ծառը հանես, դու ծառ տնկես, որ քո թորն էլ ասես, պապս ծառը տնկելա, Կաթիլային ворոքումն էլ քաշելա։ Իմ պապին շնորհակալ, որ այնս տեխնոլոգիա դրել ես մի բասկաթորը դրա ծառի տակ ծուզը ավակում եմ։ Մեկը այդ ակցենտի բանը ասես վերցրել, ասես ասես բարձրացնա, բայց ոնց որ լուծեցինք, չէ՞, այդ պապենական ծառի հարցը։ Վերջապես այդ հարցն էլ քոքից լուծեցինք այդ պապենական ծառի հարցը։ Իսկ բացի ծառից երկրի թիվ 1 քարտաշը նաև բացատրեց ինչպիսին պետքա լինեն քարերը, որոնցով կառուցվում են տներ։ Օկեյ, դուլ տվեք ուշակեմ։ Երկրի թիվ 1 քարտաշը էլի ինքնա։ Դու ուրիշ քարտաշ գիտես այս երկրում խելքը գտնի։ Քարտաշյանը գնացինք։ Այս քարի մասին եք ասում, որ իրանից պետք է ներկել։ Բայց իրա ֆորման էս ֆորման։ Մնաք իջևան որ արածա, ֆորման սենց է, այս սենց է։ Սա ավելի սիրուն է։ Հենց մարդուն են ասում, սիրուն չի տարոն։ Ահեն, ես էլ ջրջի սիրուն չի։ What's your face? Չի գիտեմ ով է smart։ Բայց կարևորը քարի արտաքին տեսքը տեղը գցեցինք, ի՞նչ եք ուզում այս մարտուց։ Անցնենք առաջ։ Մնում է մենակ գա մի հատ էլ արի ստենդափ, երեքին սովորածնի ստենդափ ոնց են անում։ Ու սախ կգնի տեղը։ Լավ, մենք ցույց շատ հետ ենք գցում մի պատմական լուր, որտեվ չենք հասցնում այնքան ցենս տեղատարապել, բայց տեղի ունեցավ պատմականագույն հանդիպում բլոգերի եւ բարերարի միջեւ։ Տեսեք որտիս որտեղ սարերով, բարերձե։ Բարերձե։
Ես կարող եմ ինքս ուրախ բերել։ Թե ոսկի սիրելով, թե ջանո, ջիգարո։ Թե ինչու մեր սիրելի պարոն Ծառուկյանը որոշեց հանդիպել մեր սիրելի, բայց լրիվ անհայտ բլոգեր Արուսիայի հետ կմնա անհասկանալի ագույն առեղծվածից մեկը Բերմուդյան երանկյունից հետո։ Ես ուզում եմ հասկանալ, մենակ ես եմ, ով գիտեր Արուսիա, Կովկաս, ով գիտեր։ Արուսիա, օքեյ, մի հոգի։ Նորմալ է։ Երկու։ Ես միջին վիճակագրական եմ։ Լավ, կարևորը մենք բոլորս այս առիթ օգտագործեցինք ու նոր բաներ իմացանք Հիսուսի մասին։ Вот здесь он хочет сделать, и посмотри, показать весь мир, чтобы первые христианские мы приняли. А он хочет поставить Иисуса вот такой арзан, 70 метров длину, как я в Испанию видела такую. Это сар, знаешь, наш сар, мамина? Да, и с тобой нах, мэнк гэтанг ара Абрамяны вахут скорац кроча. Айо. Локатян, гидэнк, айо, все, мы нема верам я воренк. На мамин даже хале ну интерна. На мамин сар хочет поставка сделать спасателя. Има ай новый расун, որ ինքը գիտեր միջև, դուք եք, չէ? Իսկ ինքը ինչերեն է խոսում, արամայերեն, հա? Արամեերեն, արամեերեն է խոսում։ Չէ, կարա ասես։ Լեզու, որը հասկանում ամենակ Հիսուսը եւ Ռուսիա վակցինայով մասին, բայց Ռուսիա վլոգերը։ Красота какая. Это мама, а это детки, да? Да, да. Угу. Она по-русски не понимает. Красиво. Сирюна, Сирюна. Иск овер энтерапес верчин тасрпем русерен хосум эс видеои меч. Что сказать? Это мамин сар русерен, че? Мекел эсер ереби русерен. Я не видела такой, Светочка. Ты на меня не смотри. Ահան մտանք սենյակ, որտեղ փրացել հենց Մաշայի մեդվեդի մեջի մեդվեդը, Մաշան կողքի սենյակում էր ենթադրաբար, Նուպագադի մեջի Նուպագադին, Լեոպոլդի մեջի Լեոպոլդը եւ կորպորացիա մոնստրի մեջի Մայք Վազովսկին։ Ну, եթե կանգից ասենք, էլի Disney-ի մուլտերի ողջ the best-ը ընդեղ կար։ Կաստը ամբողջ։ Дорогие мои, посмотрите, где я сейчас нахожусь. Это просто чудо чудес. Можно пару вопросов сам там? Хотела бы узнать, это хобби или вы сам охота? Охотник. Это все я стрелял, конечно. Это вы все сам стреляли? Боже мой. Боже мой. Գագոդյա, ես ինչ եք անում ես կնոջ, ես ինչ եք անում, թողեք թող ապրի։ Դե բայց սա դեր ամենը չէ, Գագոդյան շիրոկի համապատասխան ժեստով նոկաուտ արեց Արուսյակին։ Дорогие мои, получилось так, чтобы Гагик Царукян моего внуку обещал обезьяну. Я сейчас не знаю, я растерялась, куда я его делать. Пожалуйста, не надо делать обезьяну. Никуда. Умоляем, больно будет. Обезьян lives matter. Okay, ինչ եղավ հետո մենք այդպես էլ չիմացանք, բայց մեր այս կտորն էլ մոտեցավ ավարտին, շնորհակալություն։ Բայց դուք մնացեք մեզ հետ։ Այո, մնացեք մեզ հետ։ Դե իսկ արմքո մեդին այսօր այսքանն էր։ Վերջում դիտեք օրվա վիդեոբոցը։ Բարձրացայստան, добрый день. У нас сегодня понедельник, но у нас именинник Тигран Григорьевич, happy birthday. Как вы чувствуете себя в день рождения? Вы повзрослели? Немножко, не знаю, седины прибавилось? Нет, вроде нет, вроде все хорошо. Есть, все нормально. Каждый почти хватает. Я думаю, мне шабла. Ու ասեմ ձեզ ամեն մարդու թող իրեն ծնունդը իրեն նոր հաջողություններ բերի, նոր ձեռքբերումներ բերի, առողջություն բերի, ամենակարևորը մեր երկրի խաղաղություն լինի, էտա։ Ну, вообще-то мы должны тебе желать, а не ты сам себе желаешь. Իսկ կարևոր սա օգոստոսի վերջին վիդեոբոցն է, մենք եւս մեկ վիդեոբոց կդիտենք այդ թեմայով, որտեղ Տիգրան Ասատրյանը բացատրում է, որ всё, էլի, всё։ Ահա եւ վերջ։ Գեղեցիկ օրերի ավարտ։